Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ուրեմն այսպիսի մի լավ գիրք կա, Կորովլյովի Հաննիբալը։ Հետաքրքիր մի մեջբերում է ստեղից անում, էլի մեր պատմահամեմատականության շրջանակներից։ Մեծ Կարթագենը երեք պատերազմ է մղել Հռոմի դեմ, Հռոմեական կայսրության դեմ։ Առաջինից հետո այն տակավին մնում էր որպես մեծ տերություն, երկրորդից հետո դեռևս գոյատևում էր, երրորդից հետո ոչնչացեց։ Ուրեմն ինչի համար եմ այս համեմատությունը անում։ 2018 թվականի առաջին ընտրություններից հետո մենք պարտվեցինք 44-օրյա պատերազմում։ 2021 թվականի խորհրդարանական արտահերթ ընտրություններից հետո մենք կորցրեցինք Արցախը։ Ինչ կլինի երրորդ ընտրություններից հետո, երրորդ անգամ գործող վարչապետի ընտրվելուց հետո, ոչ ոք չգիտի։ Սա ուղղակի պատմահամեմատականություն, պատմությունն էլի եմ ասում, մեզ տալիս է համեմատություններ անելու մեծ դաշտ։ Մնացածը թողնում եմ ես, թե ով ինչքան դասեր կքաղի։ Շնորհակալություն։